Ախալքալաքում վիրահայոց թեմի նախաձեռնությամբ տեղի ունեցավ հանդիպում քննարկում տեղի երիտասարդների հետ, որը երիտասարդական տարածաշրջանային ֆորում 2022-ի մասն էր կազմում։ Ֆորումի խորագիրն է քաղաքացիական գործողություն և երկխոսություն հանուն փոփոխության։ Հանդիպման մասին մանրամասնում են կազմակերպիչները։ Տեր Կիրակոս վարդապետի օգնությամբ այցելեցինք, եկանք Ախալքալաք և հանդիպում ենք ունենալու երիտասարդների հետ։ Ես այս տարի նշանակվել եմ Սփյուռքի երիտասարդ դեսպան, այսինքն Սփյուռքի երիտասարդ դեսպանի ծրագրի մասնակիցն եմ և նաև ունենալու եմ համայնքային հանդիպում երիտասարդների հետ որպես Սփյուռքի երիտասարդ դեսպան։ Երկրորդը, մենք իրականացնում ենք ծրագիր, որը ֆինանսավորում է Ջինիշան հիշատակի հիմնադրամը, քաղաքացիական երկխոսություն և գործնական քայլեր փոփոխությունների համար, և այս ծրագրի շրջանակներում անցկացում ենք տարբեր միջոցառումներ։ Այսօր մենք ունենալու ենք երիտասարդների մոտիվացիան բարձրացնելու սեմինար տրեյնինգ, որտեղ բավականին մոտիվացիայի պակասություն ունեն երիտասարդները, մանավանդ COVID-ից հետո, 2 տարի Zoom հանդիպումներից հետո, որոշեցինք, որ կազմակերպենք օֆլայն հանդիպում և ավելի աշխուժացնենք և ավելի շատանա երիտասարդների մասնակցությունը տարբեր ծրագրերում։ Ընթացքում խոսվեց երիտասարդների ակտիվության մասին, թե հերավար և թե տեղում կայանալիք հանդիպումների վերաբերյալ։ Քննարկվեց պետական լեզվի տիրապետելու մակարդակի մասին և տեղի ունեցավ վրաց լեզվով մոտ 1 ժամ տևողությամբ դասընթաց։ Տրեյնինգի ընթացքում նաև դասընթաց քննարկում անցկացրեց Գոհար Աղջոյանը, մոտիվացիայի դերը երիտասարդների կյանքում թեմայով։ Վիրահայոց թեմի հայ համայնքի երիտասարդական բաժնի նախաձեռնությամբ այսօր Ախալքալաքում և Նինոց Մինդայում կազմակերպվել է երիտասարդական ֆորում, որտեղ ես ինքս հրավիրված եմ որպես տրեյներ։ Իմ տրեյնինգի թեման լինելու է մոտիվացիայի նշանակությունը կառավարական և ոչ կառավարական աշխատավայրերում, նաև մոտիվացիայի տերը ուսման մեջ, ու նաև խոսելու եմ կամավորականության կարևորության մասին։ Ես կարծում եմ, բացի դրանից, դրան վկայում են երիտասարդների հետաքրքրությունը, ու հույս ունեմ, որ այս տրեյնինգից հետո նրանք տուն կգնան ավելի մոտիվացված և իրենց օրվա պլանները ավելի մոտիվացված կկատարեն։ Այսօրվա առօրյայից ելնելով, հատկապես համաճարակի պայմաններում, երբ ամեն ինչ օնլայն է, և երիտասարդները և մեծահասակները ավելի, այսպես ասած, անհավես են դարձել, չեն ուզում ընդհանրապես ֆիզիկական կամ մտավոր ակտիվությունների դիմեն և այլն և այլն, ու հաճախ եղել, որ դիմել են, ու հաճախ փորձել եմ, համենայն դեպս փորձել եմ իմ խորհուրդներով օգնել, ու այսօր բախտ վիճակվեց, որ կենթանի հանդիպենք օնլայնից դուրս, ու երևի այս տրեյնինգը ավելի էֆեկտիվ լինի նրանց համար։ Նշենք, որ հանդիպման ավարտին երիտասարդներին տրվեց վկայականներ։ Քրիստինա Օքրոյան, Ռուբեն Պապոյան, Օբյեկտիվի համար։